Բաստուրմաչոներ ջան, հիմա մենք կատարում ենք մեր աղադրումը, պարտադիր մեր աղի հանքի աղով, խոշոր աղով։ Այսպես լցնում ենք առաջինը, որ ծածկի, շատ լավ է։ Մեր հնդկահավի կրծքամիսը այսենց պտտում ենք, երկրորդը։ Աղ ենք անում, երկրորդը դնենք ստեղ, արդեն մեր հավի կրծքամսերը խառնում ենք լավ։ Կարող ենք վերցնել, իրան այս արանքները լավ տրորում ենք կրծքամսերի։ Մյուսը այսենց տեղափոխում ենք մեր, լցնում ենք իրանց վրա, պտտելով մեր աղադրումը կատարում ենք։ Հնդկահավինը մեկ էլ հավինը մենք կարանք միանգամից նույն տեղում աղադրումը կատարենք, տեղափոխում ենք սիրուն շարքով։ Հիմա մենք երկրորդ շարքում կարող ենք մեր այս հնդկահավինը լցրեցինք, նույն տեղը չենք վախենում, այս հնդկահավի կրծքամիսը կարող ենք այսպես դնել իրա վրա։ Ինքը նորմալ է, նույն տարայում, նույն տեղում չվախենաք, որովհետև նույն պրոցեսն է, նույն հնդկահավի, մեկ էլ հավի կրծքամսերն է, չվախենաք։ Վերևը աղ ենք անում, ասենց շատ լավ է։ Ու թողում ենք ընդհանուր մեր միսը մնա 5 օր աղի մեջ։